Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է. Պարոն Փաշինյան, հունվարի 19-ին արդարադատության նախարարություն կատարած ձեր այցի ժամանակ դուք խոսեցիք նոր սահմանություն ընդունելու անհրաժեշտության, դրա կարևորության մասին. Ձեր այդ հայտարարությանը հաջորդեցին բազմաթիվ շահարկումներ, մի շարք քաղաքական, ապակաղաքական, ψευդոքաղաքական շրջանակների կողմից, փորձագիտական, ψευδοփորձագիտական շրջանակների կողմից, եւ ըստ էության այդ շահարկումների կիզակետում այն պնդումն էր, որ ձեր այդ հայտարարությունը ուղղված է եղել ոչ թե ներքին լսարանին, ոչ թե Հայաստանի ժողովրդին, այլ ըստ էության կոչված է եղել սպասարկելու կամ կատարելու օտար ուժերի պահանջը. Ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը այս առնչությամբ, շնորհակալություն։ Համեցեք, պարոն վարչապետ, հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ էլի ուզում եմ ասել, որ Հայաստանի սահմանադրության, նոր սահմանադրության ընդունման վերաբերյալ որոշում կարող է կայացնել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ազատ կամ արտահայտման, ուրիշ տարբերակ չկա։ Երկրորդը, ձեր նշած թեզի կողմնակիցները հետևյալն են զարգացնում, թե այս արվում է խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Ես ուզում եմ ասել, որ խաղաղության պայմանագրի ստորագրման առումով բոլոր, եթե նույնիսկ այդ խնդիրները կան, այդ խնդիրները լուծված են, որովհետև խաղաղության պայմանագրի տեքստի մեջ կա մի համաձայնեցված հոդված, որտեղ ասվում է, որ կողմերը չեն կարող հղվել իրենց օրենսդրությանը այս պայմանագրով ստանձնած որևէ պարտավորություն չկատարելու համար։ Այսինքն պատկերացրիք, չէ՞։ Այսինքն այստեղ խնդիրը բացարձակապես խաղաղության պայմանագրի մասին չէ և չի կարող լինել, բայց ես ասել եմ նաև, որ սահմանադրությունը ֆունդամենտալ փաստաթուղթ լինելով, ինքը իհարկե առաջին հերթին ներքին կյանքի կազմակերպման համար է, բայց ցանկացած երկրի սահմանադրություն ինքը կարգավորում է նաև արտաքին հարաբերությունները։ Այսինքն այսօրվա մեր գործող սահմանադրությունը նաև արտաքին հարաբերությունների համար է ուղենիշներ պարունակում։ Եվ իհարկե ցանկացած սահմանադրություն ունի նաև արտաքին ազդեցություններ, այդ ով է ժխտում և ինչի համար է ժխտում, բայց այդտեղ կապերը բոլորովին ուրիշ կերպ են աշխատում, որովհետև ես նոր ասացի, առընդհատ մենք խոսում ենք բանի մասին, Ադրբեջանի և Թուրքիայի մասին, բայց ընդհանուր առմամբ մենք պետք է արտաքին աշխարհի հետ մեր հարաբերությունների մասին մտածենք նոր պայմաններում, որովհետև աշխարհում ոչ մի բան այլևս այն չի, ինչ որ եղել է այս գործող սահմանադրության ընդհանուր պայմաններում։ Ոչ մի բան այդ չի, ոչ մի արտաքին հարաբերություն այն չի։ Շատ քիչ երկու երկիր կգտնեք, այս մենակ Հայաստանի մասին չի։ Հայաստանը իր իրավիճակով, իր անցած ճանապարհով, իր վերապրած աղետներով, բայց դուք շատ քիչ երկրներ կգտնեք, որոնց հարաբերությունները այսօրվա դրությամբ նախկինն են։ Եվ երրորդը, սահմանադրության կոնցեպտի այդ ընկալման մեջ, էլի այդ նույն խնդիրն է, որ մենք մեր ընդհանուր խոսույթում ասում ենք, չէ՞, որ մենք մեր պետական ընկալմամբ և պետական մտածողությամբ և պետական գործելակերպով ժողովուրդ չեն, այսինքն շատ են ասում այդ մասին, շատ է լսվում։ Եվ ես այդ մարդկանց լսելով ես մտածում եմ, ասում եմ, լավ, որտեղ է այն կետը, որտեղ այդ ընկալումը պետք է փոխվի, իմ ընկալմամբ այդ կետը սահմանադրության ընդունումն է ազատ կամ արտահայտմամբ, որովհետև դա նշանակում է, որ երկրի քաղաքացիների մեծամասնությունը ինքը ֆիքսում է իր ապրելու կանոնները։ Ինչի ֆիքսած չէ ապրելու կանոնները, որովհետև հանրային ընկալմամբ և համոզմունքով մինչև հիմա մեր ընդունած ոչ մի սահմանադրություն չի ընդունվել ժողովրդի ազատ կամ արտահայտմամբ, այսինքն ժողովրդը չի գնացել արձանագրել իր ինքը իր ապրելու կանոնները, միշտ վերնախավն է իրան պարտադրել ըստ էության, ասել է, դու սենց պետք է ապրես։
Եվ այս այն շրջադարձային կետը, որտեղ մենք ասում ենք, այ ըտեղա Հայաստանի եւ հայոց պատմության տարբերությունը։ Եվ այս խնդիրները ես նկատի ունեմ այդ հարցը ներքին առաջին հերթին, երկրորդ, երրորդ, չորրորդ հերթին ներքին հարցը։ Բայց դա լուծումա եւ սոցիալ հոգեբանական, եւ քաղաքական, եւ ամենատարբեր հարցեր։ Բայց ամենակարևոր խնդիրներից մեկ արտաքի միջավայրում ավելի դիմակայուն եւ ավելի պաշտպանված դառնալն է։ Ինչպես ես վերջին շրջանի իմ ելույթներում ասում եմ, որ մենք անվտանգության կոմպոնենտ ապահովելու առումով ինչ ենք ասում։ Ասում ենք բանակ, այո, ասում ենք արտաքին հարաբերություններ, այո, բայց պետք է նաև երրորդ կոմպոնենտը ավելացնենք։ Բանակն ու արտաքին հարաբերությունները ինչը պիտի սպասարկեն։ Պետք է սպասարկեն լեգիտիմ շահերը տվյալ պետության։ Պետության շահերը, այն պետության, այն տարածքում, որը ճանաչված է միջազգայինորեն։ Սա անվտանգության մակարդակը մի աստիճան բարձրացնելուն ուղված քայլ է։ Արձագանք։ Շնորհակալ եմ ծավալուն արձագանքի համար։ Ինձ համար նույնպես առնվազն տարակուսելի է, որ նման շահարկումներ անում են շրջանակներ, նկատի ունեմ հաղորդման պայմանագրի հետ զուգահեռներ տանելը, շրջանակներ, որոնք պայմանագրի նախագծին ծանոթ են, և ծանոթ են, եթե ես չեմ սխալվում, նախագծի տարբեր խմբագրումներին, և շատ լավ տեղյակ են, թե ինչ է գրված այդ նախագծում։ Ինչևէ, եթե ես ճիշտ եմ հասկանում, դուք փորձում եք նոր սահմանադրության ընդունման համար նաև անկյունաքարային դարձնել հայ ժողովրդի կամ Հայաստանի ժողովրդի կամ Հայաստանի Հանրապետության նկարտումների լեգիտիմությունը։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է իր բոլոր քաղաքականությունները կառուցի իր լեգիտիմության և իր ինքնիշխանության տրամաբանության մեջ։ Այսինքն մենք պետք է հստակ կանգնենք մեր լեգիտիմության սահմանագծի վրա, մի միլիմետր ոչ հետ գնանք, ոչ առաջ գնանք։ Ես սա շատ կոնկրետ բան եմ ասում։ Եվ իմիջայլոց տեսեք, դուք օգտագործեցիք նաև Հայաստանի Հայաստանի ժողովրդի կամ հայ ժողովրդի, չէ՞։ Ոչ մեկ չի խանգարում, որ հայ ժողովուրդը լինի Հայաստանի ժողովուրդ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գործում է և շարունակելու է գործել երկքաղաքացիություն, ով իրեն նույնականացնում է այդ ինքնության հետ, ոչ մի սահմանափակում չկա, որ դիմի և ստանա Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպեսզի մենք այդ դիլեմայից էլ ասենք, այո, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, որովհետև այսօր բազմաթիվ սփյուռքահայեր կան, հազարավոր, ովքեր ուրիշ երկրի քաղաքացիություն ունեն, բայց ունեն նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, և երբ որ ասում ենք Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, նկատի ենք ունենում նաև նրանց, այն պարզ արձանագրումը, որ իրենք ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիրը։